Ձեզ շատ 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 բարևներ, ողջույններ, այս քաղաքական լայվ չի, ես ուզում եմ ինչ-որ մի սագա, որը սենց երկար ժամանակ ատևում ա, ուզում եմ դրան վերջ տալ, դիմելով իմ լսարանին, շատ ինտրովերտ մարդ եմ, հազվադեպ եմ դիմում, քանի որ անցյալ անգամ, բարև Սնա ջան, անցած անգամ ինձ հարկավոր էր գրքի, շապիկի, խելքը գլխին դիզայներ, ու մենք գտանք այդ մարդուն հրաշալի մասնագետ ու այդ ընթացքում նաև այնքան մեսիջներով ստացա կոնտակտներ, այնքան հղումներ արեցի, այնքան հրաշալի իրոք մարդկանց գտա, որ որտեվ ես այս բնագավառում այդքան չկամ, ես իմ առաջին գիրքներ ու ես շատ հաջող ձևով կարողացա գտնել գրքի շապիկի եւ ոչ միայն շապիկի, ինքը նաեւ էջերն է դիզայն անելու եւ որոշել եմ ես մի դարդուցով էլ կիսվեմ ու փորձեմ տեսնեմ կարող եմ ձեր օգնության շնորհիվ գտնել նորմալ հրատարակչատուն։ Ուրեմն գիրքը ինքը երևի ես 2014-2015 թվականից սկսել եմ նկարել, ես իմ նկարները, էսկիզները, այդ ամեն ինչը ստեղծագործել եմ հիմնական մասը, մինչև այս էտապը ինչ որ ցուցադրվել է, հիմնականում դրանք դրանց վրա աշխատել եմ Օլիմպոս լեռը ոտնատակ տալով, աշխատանքների մեծ մասը այնտեղ է գրվել եւ նկարների մի մասը ես մոտ հիմա ունեմ այդպես 80 գործեր, դրանցից 23-ի հետ նաեւ ես այդ վայրերում ընդ ստացել եմ նաեւ հետաքրքիր պոեզիա, իրեն ավելի շատ կարելի է ներկայացնել որպես էզոտերիկ, բայց ինքը էզոտերիկ չի, ինքը ավելի շատ երևի ես տաղագրություն բառն է այսպես մտքից գալիս, որովհետև իրենք այսպես ավելի հինդիսաբանության, փիլիսոփայության հետ կապ ունեցող շատ հետաքրքիր ստեղծագործություններ են, իմ կարծիքով գոնե հետաքրքիր են, չգիտեմ, ուրիշ կերպ ինչպես կարելի են բնութագրել կարդացողները, եւ ուրեմն ինձ հարկավոր է տպագրել, ուրեմն ես ստեղծագործել եմ անգլերենով այդ ամեն ինչը եկել, եւ գրքին մեր լսարանի միջոցով ես գտել եմ հրաշալի թարգմանչուհու, որը անգլերենից դրանք թարգմանեց ռուսերեն, եւ կոնցեպտը նա է, որ 240-220 մետրանոց չափերով գրքի մեջ շատ հետաքրքիր լավ թղթով իրականացված, լավ թղթի վրա տպագրված ներկայացվի այդ արվեստի գործը, այդ նկարը, որի վերաբերյալ ես այդ պոեզիան եմ այդպես ստացել, բարև ձեզ, ու նկարագրվի այդ դրվի նկարը, դրվի անգլալեզու պոեմը եւ դրվի նաեւ ռուսերեն թարգմանած պոեմը։ Ես ստեղծագործել եմ անգլերենով, թարգմանություն տվել եմ ռուսերենով եւ ուզում եմ այստեղ տպագրել, որովհետեւ Մոսկվայում գտնվում եմ ոչ թե որտեւ ես միշիկի ագենտ եմ, այլ ես երկար տարիներ դեգերումների մեջ եմ եղել իմ երեխաներին եւ հատուկ այդ մեկ տղայիս, որը ասպերգերի սինդրոմ ունի, իրեն լավագույնս ճիշտ մանկավարժական մոտեցումներով, ճիշտ հոգեբանական ընկալմամբ կրթություն տալու կապակցությամբ, ինչը եւ վերել ինձ հասցրել էր Մոսկվայի դռները, որտեղ ես մասնակցել եմ մի շարք հետաքրքիր սեմինարների, որոնք զարգացում են մարդու ինտուիցիան, առհասարակ ինտուիտիվ հոգեբանության մի ամբողջ հրաշխարհ եմ ուսումնասիրել, որի արդյունքում ես սկսեցի նաև նկարել, այդ պրոցեսի ընթացքում ոչ միայն մոտ հաջողվեց իմ եւ այդ տղային եւ մյուս երեխաներին իմ կարծիքով լավ մեծացնել, այլ նաև ես այդ ընթացքում ձեռք բերեցի որոշակի նոր հմտություններ, ինքս ինձ մեջ բացահայտեցի, ինքս իմ մեջ լավ նոր աշխարհներ, որ փակված էին, այսպես հաղթահարեցի որոշակի բարիերներ եւ ստեղծվեց այդ ստեղծագործությունը, ինչի համար ես նախ այդ իմ փնտրտուքները բերեցին ինձ այստեղ, ես այս երկրին շատ շնորհակալ եմ, այստեղի տարբեր տարատեսակ մասնագետների, իրենց հետաքրքիր ոչ ստանդարտ մոտեցումներով, ոչ ստանդարտ ասելով նկատի ունեմ այն ամենը, ինչ որ ես արևմուտքն եմ շատ լավ ուսումնասիրել, ինչ վերաբերում է հատուկ կրթական ծրագրերին, երեխաների հետ զբաղվելու տարատեսակ մեթոդներին, եւ ես ինքս խորհրդային համակարգում մեծացած եւ նրա շատ ճիշտ կողմերը տեսած մարդ, կարողացել եմ զտել, ֆիլտրել եւ շատ շնորհակալ եմ Աստծուն, որ իմ տղային տվել է ինձ, տվել է մեր ընտանիքին, որ մենք կարող ենք այդ միջոցները ունենալ, որպեսի ճամփորդենք, ուսումնասիրենք, ես մի ամբողջ այդպես գրադարան եմ այդպիսով ստեղծել, ես իմ ամեն երեխայի հետ
իրենց մեծանալու գործընթացի հետ, ես ինքս փոխվել, վերափոխվել, նորից եմ ինձ գտել, նորից վեր գտել այդ պրոցեսում եւ դա դեռ շարունակվում է։ Եվ դրա համար ես գտնում եմ, որ քանի որ այս երկիրն է, այսպես ասած, ինձ այդ թևերը տվել, այդ իմ գիտելիքները առաջ տանելու, ոչ մի լեռներից եւ ոչ մի ծովի խորխորատներից չվախենալու, աշխարհի, չգիտեմ ինչ, մասնագետների բերանները փակելու, իմ տղայի հետ զբաղվելու, այնպես ինչպես որ պետք է, այդ քաջությունը թեվեր այս երկիրն է տվել, դրա համար ես գտնում եմ, որ ես այստեղ եմ ուզում հրապարակվեմ։ Երևի ես այսօրվա կապիտալիզմի դարում մարդիկ, որ փողի հետևից են ընկած, իրենց մի քիչ տարօրինակ աճում, բայց ես գտնում եմ, որ նման արժե համակարգերը իրենք ավելի տիեզերքի տեսանկյունից ավելի ճիշտ են ու իրենք ճիշտ են աշխատում։ Չէ, ես Մոսկվայում չեմ մնալու, ես այստեղ գտնվում եմ, որ գիրքս հրապարակեմ։ Ես այդպես ես թավշա հեղափոխությունը, որ սկսվեց, ես դադարեցրել էի առհասարակ, չէի կարող, որովհետև իմ նկարչությունը ենթադրում է էներգետիկ դաշտի հետ աշխատանք, ես ոչ մի բացասական էներգետիկ իրավիճակով նկարների մեջ չեմ մտել և պոեզիային էլ չէի կպնում, իրենք այդպես պատրաստ էին, իրենք մինչ 2018-ն են գրվել, շատ հետաքրքիր, շատ խորը այսպես բաներ են իրանք, ստեղծագործություններ են, գլուխ չեմ ուզում գովալ, ցավոք սրտի իրենցից մի քանի հատ են նաև բավականին մեծ կանխատեսումներ մեջ ունեին, որը հետո ենք կարդացել, հասկացել, այդ և ես հիմա փնտրում եմ հրատարակչություն, ես դեռևս աթենքում գտնված ժամանակ ցավոք սրտի կովիդը թույլ չէր տալիս, որ ես ճամփորդեի, մի քանի հրատարակչատների մոտեցել էի, բայց շատ մեծ խնդիր կա խափվելու, շատ մեծ խնդիր կա ոչ պրոֆեսիոնալների հետ աշխատելու, որովհետև հրատարակչատների հետ, երբ որ դու պայմանագիր ես կնքում, այնտեղ տարբեր պայմաններ կան եւ այլ եւ այլն, որոնք տարբեր երկրներում, օքեյ, գրավոր կարդում ես, հասկանում ես, ստորագրում ես, ամեն ինչ լավ է թվում, բայց պրակտիկայում իրենք շատ վատ հետևանքներ կարող են թողնել եւ շատ սխալ ճանապարհով տանել հեղինակներին։ Հետո մեզ ռեկոմենդացիա եկավ աշխատելու, ես այդպես փոքրիկ թիմ ունեմ, որ մենք աշխատենք այսպես կոչված on-line հարթակի հետ, որը Reader-ը էր կոչվում, բայց այնտեղ էլ հասկացանք, որ խնդիրներ ունեմ, որովհետև այս գիրքը ինքը պետք է լինի illustrative գիրք, ինքը արվեստի գիրք պետք է լինի։ Այս ջղայնիկը, որ դրել եք, ինչի համար եք դրել, արվեստից եմ խոսում, այ եթի մանասուններ, ռադեղի, վաղը մի հատ քաղաքական լայվ կանեմ Նիկոլի Տիրոջ մայրիկը կթաղավ, կգաս վաղը կդնես ջղայնիկը տան, ասում ես, որ բլոկ եմ գցել, վաղը չկարանես դնես, դուս արի ստեղից, այվան։ Ուրեմն արվեստի գիրք է, որը այսինքն թե պետք է արվեստի սեգմենտում լինի եւ թե պոեզիայի սեգմենտում, ինքը տենց չոր պոեզիա չի էլ, ինքը տենց մի քիչ կարդալուց երաժշտություն է ձեր գլխին գալու, էլի ձեր դրամատրիզմն ու լրիվ փոխվելու է, լրիվ տենց ինչ որ է տեսակ բան, դրա համար մենք այդ on-line հրատարակչատունը չունի այդ թղթի պահանջված ֆորմատը, որով կկարողանար, եւ երբ որ մենք տեսանք, որ նաեւ օքեյ on-line ռեժիմով, եթե գիրքը որպես էլեկտրոնային գիրք դնում ես, իրենք կարողանում են դա հատկացնել, մի անգամից տանել Amazon, Ozon եւ այլ հարթակներ, միևնույն ժամանակ, երբ որ դու ցանկանում ես տպագրական հենց այդ որակյալ, ուրեմն տեսակ ունենալ ձեռքումդ, դրանք վաճառքի հանել, նույն քծողական բաներն է, ինչ որ մնացած հրատարակչատները, ու ավելորդ գլխացավանք է առաջանալու, դրա համար ես փորձել եմ, փորձեցի ես լայվով իմ ինտրովերտի կոմֆորտ զոնայից դուրս գալ եւ խնդրել բոլորից, շատ շատեր այդ Մոսկվայում էին, ասում էին, ինչ կարանք անենք, ինչ կարանք, չգիտեմ ինչ, ոչինչ անել պետք չի, ինձ ասեք նորմալ հրատարակչատուն, որի հետ նախընտրելի է, որ աշխատել եք, կոնտակտներ ունեք այդ մարդկանց հետ, ունեք ինչ որ անձնական ծանոթություններ, որոնք կպարտավորեսնեն այդ մարդկանց այլ կերպ մոտենալ, երբ որ մենք, ես կամ իմ թիմից ինչ որ մեկը իրենց հետ զրուցի, մենք հանդիպենք եւ հասկանանք, որ այդ պայմանագրերը, որ մենք ընկելու ենք իրանց, որովհետեւ իրենք հրատարակչատները, լուրջ հրատարակչատները իրենք վերցնում են 60-ից 80% եկամուտի, որը իրենք պայմանավորում են նրանով, որ հսկայական PR եւ այլ համապատասխան գործողություններ են կատարում, ինչը շատ ցանկալի է, ինչին ես դեմ չեմ,
բայց շատ շատերը հրաշալի հեքիաթներ են գրում այն մասին, թե ինչպես են իրեն կարողանում իրականացնել ուղղակի սենց տիեզերական մասշտաբի հիասքանչ, այսպես PR եւ մարքեթինգային ակցիաներ, հետո բայց տեսնում ես, որ իրականությունը այդպես չէ, երբեմն դա լինում է իրանց թիմերի անպատրաստ լինելու պատճառով, երբեմն կազմակերպչական խնդիրների պատճառով, երբեմն մեկ հետ աշխատում ես, մեկ է պարզում այդ մարդը այնտեղ չի աշխատում, այդպես է եղել այդ մյուս հրատարակչությանը հետ, այնում հետ, որ մենք աշխատում ենք գործից դուրս եկել ուրիշ տեղ էր գնաց, հետո մենք չենք կարողանում այդ մեր ֆայլը վերցնենք, այդ մարդու հետ գնանք ուրիշ տեղ, ու սենց երկար բարակ գլխացավանքներ, այնպես որ հարգելի Մոսկվա բնակ հայեր ջան, մեռնեմ ես ձեր ջանին, կամ որևէ այլ հայեր, որտեղ որ դուք գիտեք հրատարակչատուն, որը կարողանար երկ լեզու, ռուսերեն եւ անգլերեն, պոեզիա, գումարած իլյուստրատիվ արվեստի գործեր, նկարներ հրատարակչության մեջ մեկ գրքի մեջ, անկախ նրանից ինչպիսի տոկոս են իրանք ուզում հեղինակից վերցնել, բայց պրոֆեսիոնալ թիմ լինեն, որոնք իրականացնելու են ճիշտ պրոֆեսիոնալ մարքեթինգ եւ ինչպես նաեւ կարողանալու են օրինակ այդ գրքի հիման վրա իրականացնել ինչ որ արվեստի հետաքրքիր պրոյեկտ, այսինքն ճիշտ նախապատմություն ունեցող, ճիշտ հրատարակչական լուրջ, այսպես ռազմավարություն ունեցող ընկերություն ենք փնտրում, որն է ամենալավը, եւ եթե դուք ունեք կոնտակտ այնտեղ, եթե ունեք ինչ որ մեկը, որը կարող է իսկապես 0 կետից մինչև վերջ իմ հետ մնալ, ես այնտեղ ուրիշ դեմք չտեսնեմ, ուրիշ ձայն չլսեմ, եւ այդ մարդը 100% հստակությամբ իմանա ինքը ինչ է անում, այդ տեսակ մատերիալը ոնց է ինքը պրոդվիգացիանում է, ինչպես է առաջ տանում եւ այլ եւ այլն, ես ահավոր մեծ ֆոբիա ունեմ ոչ պրոֆեսիոնալ գործից չհասկացող, բայց շատ մեծ բան խոսացող մարդկանցից, ես իրաց ցավոք սրտի շատ արագ եմ ֆիլտրում, այդպես մասնագիտական բանը մեջս մնացել, շատ դժվարությամբ այսպես իմ մոտ ստացվում վստահելը, առհասարակ մի քիչ այդ կողմից դժվար է, բայց եթե դու քո աշխատանքի այսպես ասած ինչ են ասում, համաձայն ես 25-ից 35 կամ 40%-ը վերցնել, մնացածը տալ, ուզում ես այդ դրա դիմաց դու իսկապես ստանալ որակյալ ճիշտ ուրեմն աշխատանք, այնպես որ շատ եմ խնդրում, որպեսի երկար դեգերումների մեջ չընկնեմ, ինչպես որ գրքի շապիկի ու դիզայնի, առհասարակ էջերի դիզայնի առումով շատ ինձ օգնեցիք եւ սյուրպրիզ էր իմ համար, շատ աղաչում բաղատում եմ ասցնել ձեզ, մի հատ այդ սյուրպրիզը հրատարակ շատան հետ լինի, ու տենց ես կարողանամ ճիշտ այսպես համագործակցել, այսքանը, այս կարճ լայվը, ես ձեզ շատ շնորհակալություն եմ հայտնում, ես երեք մեզ գեոքաղաքական վերլուծական լայվ եմ ներկայացրել, չեմ ուզում այսօր էլ գլուխ ցավացնել, կարծիքը ստատուսներով գրել եմ, քլնգել գոր գրալու հավես չունեմ, ինձ թվում անդիմությունը շատ լավ էլ գիտի մենք ինչի մասին ենք, ինչի համար ենք ստեղ հավաքվել, ես այսօրվա ազգային ժողովի նիստերում ինչ որ տենց Միկոնոսի, չգիտեմ, Ալենի արկածների մասին հարցեր տալուց կամ բանից, ես ոչ մի հաջող չեմ ստացել, ինչպես եւ մեր լսարանը չի ստացել այդ 100% այդպեսը, ընդդիմություն դուք կամ ձեր խելքներն եք գլուխներ հետ հավաքելու, կամ էլ մենք ձեզ անվանելու ենք անվամբ, ինչին որ դուք արժանի եք ձեր հանցավոր անգործությամբ, այսքան եմ, շատ մերսի, ես ձեզ մաղթում եմ շատ լավ երեկո, ու մերսի, եթե ինձ հրատարակչատուն կգտնեք ու նորմալ մարդկանցով, նորմալ աչիկներ հաջողություն։